Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ԳԱԼԱ-ի եթերում կարևորի մասինն է։ Այսօր մենք գտնվում ենք ԱՄԵԿ Plus հեռուստաընկերությունում և այստեղ կզրուցենք ԱՄԵԿ Plus-ի հիմնադիր Մեսրոպ Մովսեսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մովսեսյան, շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ գալու համար։ 2018 թվականի իրադարձություններից հետո, երբ մեր երկրում իշխանություն փոխվեց, հաճախ է ծավալվում այսպիսի զրույց, որ ժողովրդավարություն մեզ պետք չէր, որ ամենևին պետք չէր պայքարել ժողովրդավարության համար, տարօրինակ եւս մի բան է նկատվում, որ երբեմն ժողովրդավարությունը ասոցացնում են Փաշինյանի հետ եւ այս տապալումները բարթում են այն հանգամանքի վրա, որ սխալ էր այն հանգրվանը, որին մենք հասանք։ Ձեր գնահատականը, ձեր կարծիքը։ Անձնավորել ինչ որ դեմոկրատիայի պայքարի ճանապարհը արդեն սխալ է, դեմոկրատիան միակ ձևն ունի՝ ժողովրդավարություն։ Ստեղ արդեն խոսքը գալիս է նրան, բերում է նրան, որ պետք է մենք մտածենք ժողովրդի մասին։ Եթե ժողովուրդը ունի այս կարծիք, ինչի եկանք դեմոկրատիայի, դեպի դեմոկրատիա, իսկ հարցածակում, իսկ սովետական միության ժամանակ ինչի էիք ուզում դուրս գալ սովետական միությունից և ինչ էիք ուզում միայն թալան, ես մենակ է տենց եմ հասկանում, որ դեմոկրատիան այսօր ասոցիացվում է տարբեր մարդկանց մոտ թալանի հետ։ Ես ազատ եմ, ես անկախ եմ, ինչ կուզեմ, այն էլ կանեմ։ Այդպես չի կառուցվի դեմոկրատիա։ Իսկ դեմոկրատիան ունի երկար ճանապարհ։ Միանգամից առավոտ զարթնեցիր ու դեմոկրատիա դա չի լինում։ Դա պետք է կառուցել։ Ինձ էլ են շատ մեղադրում, այ դու հարիֆ էիր երևելի, դա ինչի հասար օրինակ։ Իսկ ինչի պետք է հասնեի։ Թալան չեմ արել, կոռուպցիոն հարաբերությունների մեջ չեմ եղել, ուրեմն հարիֆ եմ, երևի։ Կարող են տենց էլ բան գնահատական տալ, բայց ես մի քիչ ուրիշ կարծիք ունեմ իմ մասին, իմ թիմի մասին, մեր ԱՄԵԿ Plus-ի մասին, մի քիչ ուրիշ կարծիք ունեմ։ Իրանք պայքարել են, պայքարում են և մինչև վերջել պետք է պայքարեն, որ վերջապես… Հանունը որն է եղել նախորդ տարիներին և հիմա։ Մի այդ հանուն բան կա, և մեր ծնողներն են այդ հանուն իրանց երեխաների արել։ Մենք էլ ենք պարտավոր հանուն մեր երեխաների համար անել, և մեր երեխաներն էլ են պարտավոր հանուն իրենց երեխաների համար անեն, մեր ծորների, թորների, բոլորի համար, ոչ թե ինձ համար այսօր անեմ, ինձ համար անելը դա թալանն է, ուրիշ ճանապարհ չկա։ Իսկ թալանել ինչը թալանենք, մեր երկիրը, որ թալանեցինք վաղը իմ թորս, իմ տղաս, իմ ծորս, ինչով պետք է ապրի, ինչով պետք է կառուցի, շարունակի ընտանիք ստեղծել և կյանքին ակտիվ մասնակից լինել։ Այդ դրա մասին մենք պետք է մտածենք։ Գիտեք, վերջերս շատ խոսակցություններ գնաց, որ շատ դավաճանություններ եղան մեզ մոտ։ Այդտեղից է գալիս այդ ամեն ինչը, որտեվ մտածում են այսօրվա մասին, այսօր ինձ համար է պետք, այսօր ես պետք է անեմ ինձ համար, իսկ վաղը մի բան կանի, ես կթողնեմ տղայիս, հետո տղաս կթողնի իրա, չէ, դեռ չի լինում, ընդհանուր դաշտ պետք է լինի։ Այդ դաշտը կառուցելը դժվար գործ է, ամեն մեկի բանը չի։ Եվ երբ որ անձնավորում են, որ այս մարդը, որ գա, կլինի դեմոկրատիա, սխալ է։ Ով էլ ուզում է գա, դեմոկրատիա չի կարող լինել, եթե երկրում բարգավաճում է կոռուպցիան, եթե բարգավաճում է թալանը, եթե բարգավաճում է դավաճանությունը, ինչի մասին է խոսքը։ Խոսեցիք ընթացքում նաև մեղադրանքների մասին, որ այ հանուն ինչի էիք անում, ո՞նց է ներկացվում այդ մեղադրանքը, որ օրինակ ինչ են արել հեռուստաընկերությունները կամ լրատվամիջոցները, փորձել են պայքարել… Գիտեք, հասկացա հարցը, շնորհակալ եմ, լավ հարց է, ծանր դժվար հարց է, բայց կաշխատեմ երկու խոսքով բացատրել իմ վերաբերմունքը այդ հարցին։ Ուրեմն 32 տարի է արդեն մենք անկախ, այսպես ասած, հեռուստաընկերության համբավ ենք կրում,
Եվ այդ 32 տարվա ընթացքում եղել է անընդհատ գոյատևման պայքար։ Միայն գոյատևման պայքար է եղել։ Չի եղել տարի, երբ հնարավոր լիներ մտածել, ավելի լուրջ մտածել վաղվա մասին։ Այսօր ես ապահովել եմ իմ թիմի աշխատավարձը, այսօր ես ապահովել եմ զարգացման գումարները, և հարկավոր է մտածել վաղը ոնց պետք է լինի։ Դրան մենք չենք ասել դեռ, որովհետև բոլորս դաշտում բոլորը գոյատևման խնդիր ունեն, և այդ խնդիրները շատերին բրդում է դեպի կուսակցական, այսպես ասած, ֆինանսների տակ, շատերին բրդում է դրսի ինչ-որ ֆինանսների տակ։ Ներսը մտածելը ոնց գոյատևեն, ինչով գոյատևեն, այդ հնարավորությունից զրկված է մամուլը, զրկված է տարբեր պատճառներով, և դրա հիմքը դրեց հիմնովի Ռոբերտ Քոչարյանը, իրան ձեր էր տալիս, որ բոլորը կախված լինեն ինչ-որ մեկից, և ամեն ինչ արվեց, որ տենց էլ լինի, և վառ օրինակ էր դրա ամեկ պլյուսի չենթարկվելուն գլխին խփել, շատ ուժեղ խփել, որ մինչև այսօր դեռ մենք հլը չենք կարողացել ռեանիմացիա լինենք։ Երևի ինքը ուրախանում է դրանից, բայց այնքան կարճ խելք ունի ինքը, որ չի մտածում, որ իր ընտանիքն է, որ ապրում է այս Հայաստանում, պետք է շարունակի ստեղ ապրել, իր թոռներն է պետք է ստեղ շարունակեն ապրել։ Հասկացանք, թալան արելը, փող տարելը, փող թողնելու է, միայն փողով չի որոշվում, բա գաղափարը, որտեղ մնաց գաղափարախոսությունը։ Այս երկիրը մինչև այսօր չունի գաղափարախոսություն, իսկ չի ձևավորվել, որտեղ մամուլը չի աշխատել։ Մամուլը կարողանար լիաթոք աշխատեր, սենց վիճակ չէր լինի։ Մենք բոլորս հպարտ, գլուխներս բարձր կարող էինք ապրել։ Բայց Ռոբերտ Քոչարյանը քոքը կտրեց, ոնց որ ասում են, ժավել լցրեց քոքին, չորացրեց։ Չհանձնվելու տարբերակ չկար։ Գիտեք, չհանձնվելու տարբերակը պայքարն էր, որի մեջ մենք մտանք, բայց կողքս մարդ չեկավ։ Բավականի մեծ լրատվական դաշտ գոյություն ուներ, բայց ոչ մեկը ռիսկ չարեց, կանգներ մեր կողքը, ասեր, ես էլ ասում եմ, որ սենց պետք է լինի։ Ոչ, բոլորն ասեցին, հա, դե որ տենց է որոշված, մենք էլ սենց կարենք։ Ես չեմ ուզում փակվել, ես ուզում եմ շարունակել, հա, էլի շարունակի աշխատել, մենք ինչ լրիվ փակվեցինք, ոչ, մենք մի օր չենք փակվել, աշխատել ենք, շարունակում ենք, 31 տարի աշխատում ենք, փակվել ենք 2 անգամ հիմնովի, բայց դա տևել է ընդամենը 1 շաբաթ, 1 շաբաթ հետո ճանապարհ ենք գտել, շարունակել ենք աշխատելը։ Բերեք աստիճանաբար կանք, ինչ տեղ ունեցավ Սերժ Սարգսյանի օրոք։ Սերժ Սարգսյանի օրոք, գիտեք, ճայիճային վիճակ էր, այն ճայիճը, որ սարքել էր, որի մեջ թաղել էր այս ամբողջ ազգովի Ռոբերտ Քոչարյանը, մեզ թաղել էր բոլորիս այդ ճայիճի մեջ, Սերժ Սարգսյանը այդ ճայիճը տենց էլ պահեց, հնարավորինս, որ չխեղտվենք, հենց խեղտվելու էին լինում, ինչ-որ մի հատ շարժում անում էր, իսկ ընդհանրապես չէր էլ մտածում այդ ուղությամբ, ինչ կարելի անել, որ երկրում ինչ-որ բան փոխվի, կոռուպցիա մաքրվի, կամ չգիտեմ, բանակին տիրություն անեն, ինչ բանակ մենք ստացանք ժառանգություն, ժողովուրդ ջան, այդ ինչ էր, այդ ինչ մեզ հանձնեցին, մենք վստահ էինք, որ տարածքի լավագույն բանակը ունենք, բայց ինչ տեսանք մենք, մենք էլեմենտար բենզին չունենք, ակումուլատոր չունենք, հրթիռներ չունենք, ոչ մի բան չունենք։ Դա շարունակում է պնդել, որ մենք ունենք դա։ 80 թվականի զենքով պետք է պատերազմը շարունակենք, տենց ոնց կարելի է, պատերազմում մեջ գտնվող երկրում ուտել, հենց ուտել զենքը, տենց կարելի է, այդ ստացվում է ինչ, դավաճանություն, ուրիշ ոչ մի բան։ Եվ այդ դավաճանությունները բերեցին նրան, որ մենք ստիպված ենք այսօր, կիսա չոքած, կիսա կանգնած, կիսա վստահ, կիսա մոլորված, ու սենց ուզում ենք շարունակել
ինչը կառուցել, դա էլ չգիտենք։ Սահմանք եկանք 2018 թվականին, ինչի ակնկալիք ունեինք։ 18 թվականին ակնկալիքը Նիկոլը չէր։ Բնականաբար։ Ակնկալիքը Նիկոլի, այսպես ասած, կարիերան չէր։ Ակնկալիքը փոփոխությունն էր, իսկ ինչը պետք է փոփոխվեր։ Պետք է փոփոխվեր մեր երկրի կարգավիճակը, վիճակը, եւ ընդհանրապես այս երկիրը պետք է ճանաչվեր որպես նորմալ զարգացող երկիր, ոչ թե ճայճի մեջ թաղված երկիր։ Շարունակելով ձեր խոսքը, հաճախ ասում են, որ պետք չէր, օրինակ, 2018-ը չպիտի տեղ ունենար, որ այդ փոփոխությունը չպիտի տեղ ունենար, բայց արդյոք այն ինչ կատարվեց կարա դրա այլ ընտրանքը, եթե այսօր են լինեին այն հին բարքերը, այդ ռեժիմը, իր այն ամբողջ ստրուկտուրայը, որը կար, դա պիտի, այսպես թե այնպես պիտի հանգեցներ փոփոխության։ Գիտեք, իսկապես փոփոխության կարիք զգում էին ինչպես Սերժ Սարգսյանը, այնպես էլ ժողովուրդը, որտեղ ժողովրդի սպասելիքները, որ վերջապես ինչ-որ նորմալ վիճակ կստեղծվի Հայաստանում, իսկ Սերժ Սարգսյանը, որ շարից փորձանքից հեռու, ես գնացի, մնացածը ինչ ուզում եք արեք, եւ ստեղ այդ շուտապույտ որոշումը բերեց նրան, որ ընտրվեց մարդ, որը այսպես ասած համաձայնվեց հենց այդ վարկյանին վերցնի իր վրա այդ ծանրությունը, ինչպես տակից դուրս գա, դուրս չի գա, այդ արդեն երրորդական հարց էր, երկրորդականը իր անձի խնդիրն էր, առաջի խնդիրը մտնեմ տակը ծանրության, երկրորդը դե դիեսեմ խնդիրն էր, եկանք հասանք նրան, որ հա լավ, մտավ բերի տակ, դարձավ վարչապետ, ամեն ինչ լավ է, բայց Նիկոլը դա հանրապետությունը չի, Նիկոլը դա վարչապետն է, որը ժողովրդի ծառան է, պետք է ծառայի ժողովրդին, որտեղ նույն ժողովրդի փողերով է այդ ամեն ինչը ստեղծվել եւ ժողովրդի փողերով է այդ ամեն ինչը պահվում։ Ինչ թիմով է եկել Նիկոլը, զարմանալի է, մեկ-մեկ զարմանում ենք, որ ոնց կարելի է տենց, բայց բանից պարզվում է, ուրիշ տարբերակ էլ չկա, ինչ անի ինքը, ինքը պատրաստ եկել է, կողքով եղել է, այդ է իր թիմը, իսկ անցյալները բոլորը, այսպես ասած, քչից շատից ինչ-որ գործից հասկացողները արդեն շարքից դուրս են, որտեղ նրանք կոռուպցիոն բաներով կապնված են, շղթայով կապնված են, նրանց օգտագործել չի կարող։ Լուծումը որն է, լուծումը նա է, որ հաճախակի փոփոխություններ, էսի լավ չաշխատես փոխեմ նրանով, բայց փնտրտուկի մեջ ինքը ժամանակ էլ չունի նորմալ մարդ ընտրելու, առաջի ինկած մարդուն կարող է վերցնի տանի նախարար, մենք լիքը, այսպես ասած, օրինակներ արդեն ունեցանք, տեսանք։ Գուցե Իրան է պետք փոխել։ Իրան փոխելն է, բան չի փոխի այս երկրում, այսօրվա մտածելակերպով ոչ մի բան չի փոխի։ Ես նորից անդրադառնամ այն մտքին, որ մենք չունենք գաղափարախոսություն, որը պետք է ձևավորեր մեր երկրում մեր լիդերը, հիմնվելով մամուլի վրա, որտեւ մամուլը պետք է ձևավորի ժողովրդի մեջ ինչ-որ միտք, կարծիք, ինչի համար է այս մարդը ստեղ ապրում, ինչ է անելու, ինչով է զբաղվելու, ինչի համար է պայքարում, այս ամեն ինչը պետք է մարդը հասկանա, երբ որ առավոտյան զարթնում է, ուզում է գնա աշխատանքի, շատերը զարթնում են, չգիտեն ինչ անեն, աշխատանք էլ չունեն, չեն էլ մտածում այդ ուղությամբ, որ գնամ մի բան անեմ, որ այս երկիրը առաջ գնա, արդեն էլ են մոռացել, որ առանց աշխատանքի ոչ մի երկիր չի գոյատևի, չոքելու է, եւ երեսինք հասցրեցինք դրան, չոքել ենք, մինչև երբ ենք ես չոքած մնալու, որևէ մեկը մտածում է կամ որևէ մեկը բզում է այդ մարդկանց, ասի որ զարթնեք ժողովուրդ, ընդհակառակ քնասնում ենք։ Անգամ երբ թշնամինը, այսպես պատկերավոր կլինի, ավտոմատիկոթով բզում, թե զարթնեք ժողովուրդ, անգամ դա չի սթափեցնում, ինչու ենք կորցրել այդ ինքնապաշտպանական բնազդը, այսինքն դա ոչ միայն աշխատանքը կորցնել կամ աշխատանք չունենալու
վախն է, այլ երկիրը, հայրենիքը կորցնելու, սեփական կյանքը կորցնելու։ Գիտեք, այդ նրանից է, որ երբ որ ես առավոտյան ես ինձ օրինակ եմ բերում նկատի ունենալով ժողովրդին, ես երբ որ զարթնում եմ ու չգիտեմ ինչի համար եմ զարթնել այսօր, ինչ պետք է անեմ այսօր, ես իսկապես այսօր չգիտեմ, որ առավոտյան գալիս եմ աշխատանքի, մեր լիտուչկեքին ես չգիտեմ ինչ ասեմ մեր երեխաներին, այդպես բան չի եղել 30 տարվա մեջ, հիմա ես չգիտեմ ինչ ասեմ, եթե սկսենք ինչ-որ կառուցել, որևէ ձևավորել, որևէ ինչ-որ կարծիք գաղափար, այսօր դա կաշխատի Ադրբեջանի օգտին, եթե ձայն չհանենք, դա կաշխատի մեր կառավարության օգտին, եթե ինչ-որ բան հնարենք, դա կշեղի մեր ընդհանուր գծից, չգիտեմ ինչ ասեմ, որտև ես չեմ ուզում, այսպես ասած, դռները բացել Ադրբեջանի դիմաց մեր պայքարով, և չեմ էլ ուզեմ փակեմ կառավարության դիմաց դռները, իսկ այդ ուղղությամբ որևէ մտածող այսօր չեմ տեսնում դուրսը, ոչ մի վեճը չի, բոլորը գոյատևման խնդիր են լուծում, սկսած վարչապետից, վերջացրած վերջին հավաքարարով, որը էլի պայքարում է գոյատևելու համար, ուրիշ ոչ մի բանի համար, ուրիշ ոչ մի բան այդ մարդուն չի հետարքրում, այսօր ինքը հաց պետք է ուտի, իր երեխային հաց պետք է տանի, հիմնական խնդիրը դա է, և ցավալի է, որ չենք պատկերացնում, որ այդ հացը ունենալու համար մենք պետք է երկիր սարքենք, մենք պետք է այս կոռուպցիան մաքրենք, մենք պետք է այդ թալանը վերացնենք, մենք պետք է ոչ թե շենքեր կառուցենք, այլ գործարաններ աշխատացնենք, մարդկանց աշխատատեղեր ավելացնենք, տանք, բացադրենք, որ իրանց աշխատանքով պետք է երկիրը սարքեն, ինչի մենք պետք է այսօրվա օրով գնանք էլեմենտար փամփուշտ դրսից առնենք, ինչի պետք է զենքը դրսից բերենք, մենք ունեինք լավագույն գիտնականները սովետական միության ժամանակ, լավագույն ակադեմիան ունեինք գիտությունների, մորթեցինք, սպանեցինք, խեղդեցինք ամեն ինչը, և ինչ ենք սպասում դրա դիմաց։ Ձեր նշած ես ամեն ինչը հանգեցնում է ինքնաոչնչացման։ Այդ ճանապարհին ենք, ճիշտ ասած, այդ ճանապարհին ենք, ինչ որ թեթև պայքար կա դրա դիմաց, բայց այդ ճանապարհը արդեն բռնել ենք, և դա ամենավտանգավոր բանն է, և մարդիկ դրա համար են թողնում երկիրը գնում ուրիշ երկրներ, քիչ ունեինք պանդուխներ, որոնք դուրսն էին, մենք ավելացնում ենք հիմա, հիմա որ շատ խորը մտածենք, ես էլ ինչ-որ մեկ-մեկ մտածում եմ, այ մարդ է ժամանակին, որ թողեի գնայի, հանգիստ կապրեի էլ ինձ համար, որտեղ այսքան աշխատեի, որ ինչ-որ բանի տեր չլինեի, բոլորս էլ տենց մտածում ենք, երբ որ մենակ ենք մնում և վերլուծում ենք անցյալը և վերլուծում ենք այսօրվա օրը, երբ որ 91 թվականին մենք սկսում էինք գործը, դուրս եկա պետական հեռուստատեսությունից, որտեղ ավելի քան 25 տարի աշխատել էի, թողեցի, դուրս եկա, ասեցի գնանք ինչի համար, այն ժամանակ ես մտածում էի, այ գնանք, պայքարենք, սարքենք, վայելենք, մեր երեխաները վայելեն, հասկանան ինչա ապրելը, ուրախանան, սիրեն միմյանց։ Պարոն Մովսեսյան, եթե այն ժամանակ կար հանուն ինչի աշխատել, ծանր բան ասեցիք քիչ առաջ, որ ես էլ չգիտեմ, օրինակ ինչ ասեմ, աշխատակազմին ինչ ասեմ, չգիտեմ, Հայաստանի քաղաքացուն ինչ ասեմ, բայց եթե այն ժամանակ կար հանունը, հիմա պիտի այդ կրկնապատկված, եռապատկված լինի, որովհետև մենք պատերազմի մեջ ենք, մեր շուրջ բոլորն է պատերազմ, այսինքն այդ հանունները այնքան շատ են հիմա, հանուն Արցախը չկորցնելու, հանուն երկիրը չկորցնելու, ինչու չկա այդ հանունը հիմա։ Որտեւ նորից եմ կրկնում, ժողովրդի առջև դրվեց միակ խնդիրը, մի բան արա այսօր ապրի, երեխատ հաց ուտի, այսօր, ուրիշ ոչ մի բան մի մտածի, տեսնենք ինչա գլխներից գալիս,
քերինգը կա կոգնի, չէ, ես մի քերին լավը չի, սպասի մյուս քերին դիմեմ, վայ, այն ավելի վատ է, ու սենց հիմար վիճակ, կախված ինչ-որ, այս, ռուսը ինչ կմտածի իմ մասին, դե մի ռոպե սպասի, բայց ես որ սենց խոսամ ամերիկացին ինչ կասի, եւ այդ վախը, որը նստած է, եւ առաջի վախը նաեւ, որ հա, հանգարց ես սրա այդ վատը լինեմ հարաբերություններս, թուրքերը մեզ կուտեն։ Այ բալա, մենք տեսել ենք 90-ականներ, երբ որ չունեինք ոչինչ, ոչինչ չունեինք, բայց հաղթեցինք, նույն թուրքը չէր, որ ուզում էր մեզ ուտեր, չկերավ, չկարողացավ ուտեր, մենք մեր բանին հասանք, պոկեցինք, մեր Արցախը պոկեցինք, բերեցինք, դե պահեինք, բա այդքան տարիների ընթացքում, այդ հողերի վրա, այդ տարածքում չէր կարելի ինչ-որ բաներ կառուցել, սարքել, աշխատացնել, սեփականացնել եւ վերացնել այս ախ պատմությունը։ Կարելի է, չէ՞, հիմա ամայի դաշտ է, կամ տշում են այս կողմ, տշում են այն կողմ, տշում են այս կողմ, տշում են այն կողմ։ Այդ արդեն դարձել է միջազգային արենայում խաղալիք, ում ձեռա տալիս, այսօր սենց ասում են, լավ, Արցախում սպասի մի հատ այս կողմ բերենք լը։ Հետո մտածում են, ասում են, չէ, կայնի, շատ խաղաղ սիտուացիա եղավ, գցենք մի քիչ այն կողմ, ու սենց իրար պաստալով հլը ոչ մեկը գոլ չի խփել, մենակ պասեր են տալիս, բայց գոլը կարող է ցավալի լինի, շատ ցավալի լինի, մեր գոլը, որ խփեցին, ցավալի է լինելու, այ դրա մասին մենք պետք է մտածենք այսօր, ոչ թե մտածենք, ով ինչ կմտածի մեր մասին, մենք առաջինը մեր մասին մտածենք, հետո թողնենք ուրիշները մտածեն, խելոք ժողովուրդ ենք, լավ ժողովուրդ ենք, բան չունեմ ասելու, ինձ չի է տարգրում, ընդեղ Նիկոլնա, Պողոսնա, Պետրոսնա, թե ով է, բայց Ռոբերտը չլինի, որտեվ ինքը այս երկրի, աշխատեց այս երկրի, այս ժողովրդի գեները փոխի, չհաջողվեց, փչացրեց միայն, չկարողացավ փոխել, բայց փչացրեց, հիմա հարկավոր է ռեանիմացիա անել այդ ամեն ինչը։ 88-ի կրկնություն հնարավոր է, թե ոչ, կամ խոսեցինք, ինչ կար 88-ին, որը հիմա չկա։ 88-ին, ես ինձանով ասեմ, որտև են ինչ որ տեսնում էի, ես նման էի իրանց, իրանք նման էին ինձ այդ ժամանակ, 88-ին ես մի հատ փոքր բան ասեմ, դրվակ ասեմ, որը երևի կբնորոշի է ցախ սիտուացիան, երբ որ հեռուստատեսությունում էի աշխատում, ինձ ասում էին, դե կառավարության և ցեկայի պատվերներն էր կատարում հեռուստատեսությունը, երբ որ ինձ ասում էին, գնա այն բանը նկարի, բայց այնպես նկարի, որ զզվելի լինի, քիչ մարդ երևա, չգիտեմ, ես հասկացա, որ չէ, այդ ամեն ինչը պետք չի անել, ես մի անգամից դիմումս գրեցի, ասեցի, ժողովուրդը զարթնել է, ո՞ս կարելի է հանգցնել, զարթնել է այս մարդը, զարթնել է Առյուծը, եկեք այս Առյուծին կերակրենք, մեծացնենք, ոչ թե դնենք խեղդենք, էլի, ուզում էին խեղդեին, չստացվեց, հետո երկրաշարժ, հետո պատմություններ, հասկացանք այդ ամեն ինչը, բայց ժողովուրդը դիմակայեց, ես որ հիշում եմ Գյումրին և Սպիտակը, հիմա էլ եմ փշաքաղվում, փշաքաղվում եմ, այդ ամեն ինչի մեջ ոնց դիմակայեց ժողովուրդը, բայց այսօր եկել ենք ինչ-որ Ռոբերտ, Սերժիկ, Նիկոլ, Պողոս, Պետրոս, դրանով ենք բանանում, կողմնորոշվում, սխալ մոտեցում է, մեր երկիրն է, մեր հողն է, մեր ջուրն է, մեր երեխեքն են, այնպես պիտի անեմ, որ իմ թորը ստեղից չգնա, բայց այսօր արդեն մտքին կա, մնամ ստեղ ինչ անեմ, լուրջ հարց է, էլի, մնամ ստեղ ինչ անեմ, եւ այդ հարցը բոլորն են տալիս միմյանց, էլի, որ մնանք ստեղ ինչ անենք, Առյուծի հետ ինչ տեղ ունեցավ, էլ ինք չի արթնանա, Առյուծին այնքան չկերակրեցին, որ կատու դարձավ, և տարան ինչ-որ մեկի տանը սկսեցին բան անել, կերակրել և պահել այդ կատուն,
Հիմա մենք կատու ենք, Առյուծ չենք, Առյուծ էինք, մորթեցին թեթևակի, և մորթեցին ինչի համար, գրպանը լցնելու համար միայն, և այդ մարդիկ, որ ասում են, բա պետք էր մեզ դեմոկրատիա, այդ են մարդիկ են, որ ուզում են գրպանները լցնեն, մենակ դրա մասին են մտածում, դրա համար էլ ասում են, բա պետք էր մեզ դեմոկրատիան, սխալ մոտեցումա, չի կարելի տենց. Եկան խոսակության սկզբին, պետք է մեզ դեմոկրատիա, ավարտենք այդպես, գիտեք, պետք է, մեկա ինքը լիովին չի կարող կայանալ, որ սենց ասենք, այսօր արդեն դեմոկրատներ ենք մենք բոլորս։ Պարոն Մովսեսյան, ներողություն մի բան, միչեմ աշխարհին կարծես պետք չէ, այսօր աշխարհում դեմոկրատները չէ, որ իշխում են աշխարհը։ Բայց դեմոկրատիայի հիմքում դրված գաղափարը, որը ժողովրդավարական է, որը մարդասիրական է, որը երկրի բարգավաճման ճանապարհ է, այս ամեն ինչից գոնե քիչ-քիչ տոկոսներով, որ մենք օգտվենք, չեմ ասում լիովին դեմոկրատիա, դա անհնարին բան է, մարդու գաղափարը ֆսիխոլոգիան տես չի կազմված, որ միանգամից ասի պիտի դեմոկրատական երկիրը սարքենք, ոչ մի աջուձախ շարժում չի լինելու, այտենց որ լիներ, էլ դրախտի մասին երազող չէր լինի, էլի որ հիմա շատերը մտածում են, ուրա մեռնեմ, գոնե դրախտ ընկնեմ, պրծնեմ, էլի, հինա դրախտը ստեղ կլիներ, չէ, դա չի լինի, բայց գոնե տոկոսային հարաբերությունով պետք է մենք կառուցենք, բայց էլ ինչ անենք, կապիտալիզմ սարքենք, դրա ծերերը երևում է, բոլոր տեղերը աջուձախ տեսնում ենք ինչ է կատարվում կապիտալիստական երկրներում, սոցիալիստական անցել ենք, հերիքա, կշտացել ենք, այդ էլ լճացավ, բերեց նրան, որ խեղտվեցինք, որ ձև ընտրենք, միլիտարիզմ, թե ես իմ ինչ, ինչ է ընտրենք, խոչենք հնարելու նոր ինչ-որ ձև, խեղ Սոկրատը հիմա գերեզմանում 7 անգամ ֆռաց, որտև էլ ձև չկա, կամ պտի գոնե օգտվես այն, ինչ-որ պատկերացնում ես, դրա գոնե 20%-ը, 30%-ը, բայց ոչ թե լիովին հրաժարվես, հա եկեք հրաժարվենք, եկեք ինչ, կապիտալիզմ սարքենք, թող գցենք, թե մի 5 հոգի էլ ավելի շատ փող ունենան, բայց մնացած ինչ անեն, բայց մնացած ինչ անեն, ճորտ լինեն, ոնց որ ուրիշ տեղերում է, ճորտ են, գաղափարները քերած, ուղեղները, ճորտական վիճակում ապրում են, երջանիկ մեռնում են, երջանիկ են, որ ճորտ են, ես տես չեմ ուզում, ճիշտ ասած, չեմ ուզում, որ քերեն, թող մնա էլի, ես էլ եմ շնորհակալ։ Այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, ԳԱԼԱ-ի եթերում կարևորի մասինն էր և այսօր մեր հյուրն էր ԱՄԵԿ Plus հեռուստաընկերության հիմնադիր Մեսրոպ Մովսեսյանը, շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք։